Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հյուրընկալել է աշխատանքային այցով Հայաստանում գտնվող Հունաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դիկոս Դենդիասին և նրա գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով հյուրերին, նախագահ Սարգսյանը մասնավորապես նշել է. «Բարձրեն գնահատում ձեր այցը ցանկացած ժամանակ, սակայն հատկապես այսօր, երբ մենք իսկապես դժվարին ժամանակներ ենք դիմագրավում, բարեկամությունն ու վստահությունը մեծ նշանակություն ունեն»։ Հունաստանի արտաքին գործերի նախարարն իր հերթին ասել է, որ երկու ժողովուրդների բարեկամությունը դարերի ընթացքում ամրացել է, դա արտահայտվել է ոչ միայն մեր հարաբերություններով փոխընկալմամբ, այլ նաև մեր ընդհանուր ցավով, նշել է Հունաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Քննարկվել են նաև երկու բարեկամ երկրների միջև համագործակցության հետագա խորացմանը վերաբերող հարցեր։ Կարևոր է, որ միջազգային հանրությունը հստակ տարբերակի նրանց, ովքեր յուղ են լցնում լարման կրակի վրա, և նրանց, ովքեր որթեգրում են կառուցողական մոտեցում և մնում են վեճերի լուծման խաղաղ տարբերակին հավատարիմ։ Նման տեսակետ հայտնեց Հունաստանի արտգործնախարար Նիկոս Դենդիասը Երևանում Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զորաբ Մնացականյանի հետ համատեղ ասուլիսին անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի խնդրին։ Դենդիասը նշել է, որ Աթենքից ուշադիր հետևում են զարգացումներին, ողջունում են կրակի դադարեցման բանակցությունները Մոսկվայում։ Հունաստանի արտգործնախարարը հայտնել է, որ Հայաստանի իր գործընկերոջը տեղեկացրել է Սիրիայում, Իրաքում, Կիպրոսում, Լիբիայում և միջերկրական ծովի արևելքում լարումների ու ապօրինի գործողությունների մասին։ Բոլորն էլ ունեն քաչ հայտնի ընդհանուր հայտարար, ընդհանուր հայտարարը Թուրքիան է միջազգային լեգիտիմությունը հարգելու Եվրամիության կոչերի անտեսումը Թուրքիայի կողմից, ասել է նա ու հավելել, որ Թուրքիային պետք է դատապարտել ելնելով իր գործողություններից, ոչ թե հայտարություններից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել շվեցարական RTS հեռուստաընկերությանը, պատասխանելով Լեռնային Ղարաբաղում ադրբեջանական թուրքական ագրեսիայի հետ կապված հարցերին։ Խոսելով մասնավորապես Արցախում ստեղծված իրավիճակի մասին, վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել է. «Այս ռազմական գործողությունների հետևանքով Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը հայությունը գտնվում է գոյութենական վտանգի առաջ, այսինքն հումանիտար ճգնաժամի շեմին»։ Սա մի իրավիճակ է, երբ միջազգային հանրությունը պետք է ընդունի Լեռնային Ղարաբաղի պարագայում անկախության ճանաչում հանուն փրկության սկզբունքը, որովհետև հակառակ պարագայում Լեռնային Ղարաբաղի հայությունը կենթարկվի ցեղասպանության։ Եվ սրա վեճ ոչ մի չափազանցություն չկա, Ադրբեջանի վերահսկողությունը Լեռնային Ղարաբաղի նկատմամբ նշանակում է, որ այնտեղ ոչ մի հայ չի բնակվելու, ի հեճուկս այն բանի, որ Լեռնային Ղարաբաղի ողջ պատմության ընթացքում բնակչության 80% և ավելի տոկոսը եղել են հայեր, և հիմա նրանք կանգնած են իրենց հայրենիքը, իրենց երկիրը, իրենց տունը, իրենց բնակավայրը կորցնելու վտանգի առաջ։ Միջազգային հանրությունից իմ ակնկալիքը հստակ է կիրառել անջատում հանուն փրկության սկզբունքը, մասնավորապես ասել է վարչապետը։ Գերմանիայի Համբուրգ քաղաքում հայրափակել են նավահանգիստ տանող ճանապարհն ի նշան բողոքի դեմ Ադրբեջանի և Թուրքիայի ագրեսիայի և հանուն Արցախի ճանաչման։ Նրանք միջազգային հանրության ուշադրությունն են ցանկանում հրավիրել Արցախում տեղի ունեցող իրադարձությունների վրա։ Ակցիայի մասնակիցները գերմանական լրատվամիջոցներից մեկին ներկայացրել են Արցախում տիրող իրավիճակը և պատմել, որ հակառակորդը տարբեր զինատեսակներից հարվածներ է հասցնում մանկապարտեզների, դպրոցների և հոսպիտալի ուղղությամբ, իջի հետևանքով վիրավորվում և զոհվում են քաղաքացիական անձինք։ Ադրբեջանցի ռազմագերի Յուլսիվ Նուրանդին Բախտիարոգլուին Արցախում համապատասխան բուժօգնություն է ցուցաբերվել։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը նշել է, որ ըստ անհրաժեշտության ռազմագերիներին ցուցաբերվում է մարդասիրական բուժօգնություն ու վերաբերմունք։ Նրան մարդասիրական կանոններին, միջազգային իրավունքին ու մեր ներպետական օրենսդրությանը համապատասխան բուժօգնություն ու մարդասիրական վերաբերմունք է ցուցաբերվում։ Նա ըստ կարիքի վիրահատվել է, և ոչ միայն ինքը, մնացածին էլ համապատասխան բուժօգնություն է ցուցաբերվել ու ցուցաբերվում, նշել է Բեգլարյանը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն անվտանգության խորհրդի անդամների հետ քննարկել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցը։ Խորհրդակցության մասնակիցները մտքեր են փոխանակել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ընթացիկ իրադրության վերաբերյալ։